Հիմա ես քեզ տալիս եմ բան, արտահայտություններ, հարցեր եմ տալիս, այսինքն, վայ, ես հիմա քեզ հարցեր եմ տալիս, կար, դու 0-ից 10 բալային համակարգով ասում ես, թե ինչքան կնեղանայիր, եթե տենց անեի։ Դավայ։ Ստանդարտ հարցերն եմ տալիս։ Օրինակ, որ գայիր ու ես հաց սարքած չլինեի, տենց, դու շատ սոված լինեիր։ 0-ից 10 բալային համակարգով ինչքան կնեղանայիր ինձնից։ 5։ 5։ Դե որտեվ 5 կնեղանայ, որ չես սարքել, 5-ն էլ մտածելու տեղ է տալիս, կարող է և զբաղված ես եղել ինչ-որ շատ կարևոր մի ուրիշ բանով, որ չես հասցրել հաց սարքել։ Լավ, օքեյ։ Իսկ եթե մեքենան խփեմ։ 0, այդ չի կարելի մեքենան խփել, որտեվ Այդ եղավ 10, այսինքն 10 կնեղանաս ամենաբարձրը։ Հա, հա, միանշանակ։ Նախ այդ որտեվ կյանքի հետ է պայմանավորված, կարող են խփես անդառնալի բաներ լինի։ Իսկ եթե քո սիրաչորը վառեմ արդուկելուց։ Այդ արդեն զգուշության հարց է, պիտի ուշադիր լինես, բայց տենց մի ինչքան 8 հոտ կնեղ։ Էս ինչ շատ ես նեղանում դու, մարդիկ ասում են 0, 0, ոչինչ խնդիր չկա, այդ մի անգամ մի սարք հետ են վառի։ Դու տոքսիկ Պիտի ես։ ուշադիր լինես, ուշադիր, այսինքն եթե դու գիտես, որ դա ուշադրություն է պահանջում, պիտի այդ ժամանակ ուշադիր լինես։ Ես չեմ ուզում այլևս շարունակեմ այս տրենդը։ Սպաս, մի հատ էլ հարցնում եմ։ Իսկ 0-ից 10 բալային համակարգով ինչքան կնեղանաս, եթե ես մահանամ։ Ումից նեղանամ։ Էլ։ Իսկ եթե Իսկ երբ։ Հետաքրքիր է, հա։ Կարեն կարագացնենք պրոցեսը, կար։ Դու ուզում ես ես մահանամ։ Կարեն, դու ուզում ես ես մահանամ։ Ջե, ջե, կատակ եմ անում։ Բա, ընկերներ, որ մի օր շատ շուտ մահանամ, ինչ որ սենց շատ բան լինի, իմացեք ում պետք է կասկածեք։ Ա, всё։